Ռուսաստանի Հերոու Արևելյան Սահմանի Բլագովեշսկ քաղաքի անվանումը թարգմանվում է որպես Բարիլուր։ Սակայն Չինաստանի սահմանին գտնվող այս քաղաքում վերջին շրջանում լավ լուրեր գրեթե չկան։ Ռուսաստանի տնտեսությունը ճգնաժամային իրավիճակում է։ Երկրում գնաճը վերջին 16 տարիների ընթացքում ամենաբարձրն է։ Ռուսական ռուբլին գրեթե 50% ով արժե զրկվել է։ Այս իրավիճակում իհարկե առաջին հերթին դժում է հասարակ բնակչությունը։ Բուն գների աճն ու ռուբլու անկումը մեզ հասցրել է ճկավորության, ծախսում է ամբողջ գումարը, սակայն շատ քիչ բան է կարողանում գնել։ Ռուսաստանը ցրագրում էր Բլագովեշենսկից Չինաստան ուղող գազատար կառոցել, քանզի Չինաստանին ռուսական ռեսուրսները պետք են ինքան, որքան Ռուսաստանին Չինական դրանը։ Ցրագրվում էր նաև Բլագովեշենսկից Չինաստան ուղող կամուրջի կառուցում, որը կխաղակը դարձներ Չինաստանի հետ առևտրի եռանկյունը։ Այդուհանդերձ եթե Չինաստանի կողմից նախատեսված կարուսողական աշխատանքները ավարտվազեն, ռուսական կողմը դրանք նույնիսկ չիэл սկսել տնտեսական ճկնաժամի պատճառով։ Անցյալ տարի միայն տեղի Ռուսաստանցի բնակչությունը առևտուրեր կատարող Չինական ցահմանից այժմ ռուբլու արժեզրկումը իらավիճակա փոխելը։ Ռուսական բիզնեսները գոյատևելու համար տեղափոխվում են Չինաստան, իսկ այն բիզնեսները, որոնք մնում են, խաղակում գոյատևում են կամ շարքի շնորհիվ։ Նշում են տեղի գործարարները։ Այդ բիզնեսմեն վամնա կամերո ու երբեք չի ասել՝ «Եթե որևէ գործարար Ռուսաստանում ասի, որ իր բիզնեսը գործումն է օրենքի համաներում, մի հավատացեք»։ Քանի որ օրենքի համաներում գործելը նշանակում է սննանկանություն։ Միջդեռ նավթի ծածկերն ու արևմտյան աջակցությունը Ռուսաստանի տնտեսությանը վերականգնում չեն խոստանում։ Ինեսամխիթարյան Ամերիկայի ծային Վաշինգտոն